Բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Կերոն զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Վանանե Արարքցյանին։ Տիկին Արարքցյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ հասկանանք, թե ինչ ոլորտների վրա է կենտրոնացած հիմնադրամի աշխատանքը եւ ինչպես եք փորձում նպաստել այդ ոլորտների զարգացմանը Հայաստանում։ Նորից շնորհակալ եմ հրավերի համար։ Կերոն հիմնադրամը ստեղծվեց մոտ 1 տարի առաջ եւ ստեղծման նպատակը Հայաստանի զարգացումն էր եւ Հայաստանի հանրահռչակում ամբողջ աշխարհում։ Այս արգելությամբ էլ մեր ծրագրերն են իրականացնում մեր 5 ռազմավարական ուղղություններով, որոնք են կրթությունը, առողջապահությունը, սպորտը, արվեստը, մշակույթը եւ տարածքային զարգացումը։ Մեր հիմնական, եթե թույլ կտաք, արդեն պատմեմ մեր հիմնական ծրագրի մասին։ Տաղանդների ֆոնդ ծրագիրն է մեր հիմնական ծրագիրը, որի նպատակն է Հայաստան հրավիրել երկարաժամկետ բնակության ամբողջ աշխարհից տաղանդներ, ովքեր կգան այս մեր 5 ռազմավարական ուղղություններով, իրենց մասնագիտական գիտելիքներով կապրեն, կաշխատեն եւ կստեղծագործեն մեր երկրում, փոխելով մեր երկրում միջավայր եւ ստեղծելով նոր արժեք։ Եվ այ մյուս ծրագրերը, որոնք նույնպես իրականացնում ենք, այս տրամաբանության մեջ է նաև իրականացվում։ Այսինքն փորձում եք նախ եւ առաջ զարգացնել մարդկային կապիտալը Հայաստանում, իսկ հետո արդեն աշխատել տարբեր ծրագրերի շուրջ, այո, ինչպես հասկացա։ Այո, մենք հավատում ենք, որ կարևորագույն արժեքը եւ կարևորագույն բանը, որ փոխում է միջավայր, դա մարդն է։ Եվ այդ տրամաբանության շուրջ են իրականացում մեր բոլոր ծրագրերը, մեր բոլոր նախագծերը։ Մենք խոսում ենք հենց տաղանդների ֆոնդ ծրագրի մասին, այո։ Այո, տաղանդներ։ Նշվում է, որ նպատակն է ակտիվորեն ներգրավել գլոբալ տաղանդներին, բերել նրանց Հայաստան, տրամադրել անհատական աջակցություն։ Կխնդրեմ մանրամասնել, թե ինչպես եք նախ նրանց համոզում, երևի թե նրանց համար գրավիչ դարձնում Հայաստանը եւ հետո արդեն ինչ աջակցություն եք տրամադրում նրանց։ Կարող եմ կոնկրետ օրինակով խոսել, որպեսզի ավելի պարզ լինի։ Անցած տարի այս օրերին էր, երբ մենք սկսեցինք մեր առաջին համագործակցությունը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ եւ իրենց խնդրանքով, իրենց հորդորով, որ Հայաստանում չկան ցավոք սրտի որոշ երաժշտական մասնագետներ եւ երաժշտական գործիքների վրա նվագող մասնագետներ, որի հետևանքով էլ տուժում են մեր նվագախմբերը եւ նվագախմբերում ներգրաված են այդ երաժշտական գործիքների վրա նվագող մասնագետներ պրոֆեսիոնալ ձևով։ Եվ այդ օրվանից մինչ այսօր մենք ունենք 5 մասնագետներ, ովքեր տեղափոխվել են աշխարհի տարբեր երկրներից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Իսպանիայից, Էստոնիայից ունենք մասնագետ, որոնք ապրում են այլևս Հայաստանում, աշխատում են Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբում, բայց համաձայն մեր համաձայնագրի իրենց հետ, նաև իրենք պարտավորվում են դասավանդել պետական երաժշտական դպրոցներում կամ այլ կառույցներում, թատերական, արվեստի ինստիտուտներում եւ նաեւ մասնագիտական վարպետաց դասեր տալ շնորհալի երեխաներին այլ դպրոցներից, այլ կրթօջախներից։ Սա մեզ համար գերխնդիր է, որպեսզի մեկ մասնագետը, որ կտեղափոխվի մեր երկիր, իր մասնագիտական կարողությունները մաքսիմալ հնարավորություն ունենա կիսել մեր հանրության հետ։ Երկրները, որոնք նշեցիք, որտեղից որ մասնագետներ են եկել կամ շարունակում են գալ, նրանք հայեր են ազգությամբ, թե նաև օտարերկրացիներ կան։ Շնորհակալ եմ հարցի համար, իրականում սա երևի ամենամեծ տարբերությունն է երկրում գործող նմանատիպ այլ կառույցների հետ, որովհետև մեզ համար կարևոր չէ մարդու ազգությունը, մեզ համար կարևոր է մարդու մասնագիտական գիտելիքները։ Եվ այս տրամաբանությունից ելնելով, այո, մենք մեր մասնակիցների մեջ ունենք այս պահին մեկ հայ մասնագետ, ով տեղափոխվել է Հայաստան, բայց եթե խոսում ենք Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի կազմի մասին, ապա 4-ը հայ չեն եւ որովհետեւ հայ արմատներ չունեն։ Ավելի մանրամասնեմ մեր համագործակցության մասին ազգությամբ հայ Ամերիկայի Միացյալ Նահանգներից տեղափոխված մասնագետի մասին Տաթևը մեզ մոտ տեղափոխվեց նաև Իգործ Սփյուռքի անձնակատարի գրասենյակի հետ համագործակցության շնորհիվ Իգործ ծրագրով եւ Իգործը նախատեսում է 12 ամիս մեր երկրում ապրել եւ մասնագիտական գիտելիքներով աշխատել, սակայն
մենք հավատացած ենք, որ 1 տարին բավարար ժամկետ չէ, որպիսի միջավայր փոխվի եւ որպիսի մաքսիմալ արդյունք ունենանք տվյալ մասնագետի իր մասնագիտական գիտելիքներից։ Եվ համաձայն մեր պայմանագրի Տաթևը շուտով օրերս կավարտի իր 1 տարվա ի գործից ծրագիրը եւ շարունակելով եւս 4 տարի մնալ Հայաստանում եւ կիսել իր մասնագիտական գիտելիքները մեր հանրության հետ եւ ասեմ, որ այս 1 տարում մենք արդեն տեսնում ենք, թե թվով քիչ մասնագետները, բայց ինչ մեծ փոփոխություն են բերել մեր երկրին։ Իսկ ինչպես եք գտնում մասնագետների, նրանք են ձեզ դիմում, թե դուք եք։ Այս պահին նայեք, մեր աշխատանքի տրամաբանությունը կառուցվում է այսպես. կառույցները դիմում են մեզ, իսկ մենք աշխատում ենք եւ նախարարությունների հետ, եւ պետական տարբեր հիմնարկների հետ, եւ նաեւ ինչու ոչ, եթե կան այլ կառույցներ, որ կարիք ունեն, հստակ ունեն նախանշած կարիք եւ այդ կարիքը հստակ կարող է մեր երկրին բերել զարգացման, մենք պատրաստ ենք համագործակցել, այսինքն դեռ մեզ են դիմում եւ մենք փորձում ենք աջակցել կարիքը վերհանելով։ Այս պահին ես կարող եմ նշել, որ մենք բանակցությունների մեջ ենք նաև առողջապահության նախարարության հետ մասնագետներ ներգրավելու առողջապահության ոլորտում մենք շարունակում ենք բանակցել կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության հետ հիմա ազգային ֆեդերացիաներից մեկի հետ ավարտական փուլ ենք մտնում բանակցելով որպեսզի ֆեդերացիայի գլխավոր մարզիչ տեղափոխվի չնշեմ ոլորտի քանի որ ավարտված չեն դեռ բանակցությունները տեղափոխվի Հայաստան եւ այդ սպորտաձևը այլ որակավորում ստանա այլ մասնագիտական որակների դուրս գա հրավիրելով նման մասնագետի Հայաստան որպես գլխավոր մարզիչ եւ միաժամանակ թատերական տարբեր կառույցների հետ ենք բանակցություններ վարում այսինքն մենք զուգահեռաբար աշխատում ենք մեր ինչպես նշեցի 5 ռազմավարական ուղղությունների ներգրաված տարբեր մարմինների հետ որպեսզի կարողանանք հրավիրել լավագույն մասնագետներին լավագույնս եւ հնարավորինս արագ մեր երկրում միջավայր փոխելու ի նպաստ Ձեր նշած 5 ռազմավարական ոլորտներում ինչպես եք կարիքների գնահատում իրականացնում որպեսզի հենց այդ գնահատման հիման վրա արդեն մասնագետներ բերեք Հայաստան որովհետեւ կարծում եմ դա բավականին կարեւոր է որպեսզի նկատելի արդյունքներ կարողանաք գրանցել տվյալ ոլորտներում Այո, շնորհակալ եմ։ Մենք հենց հիմնադրամի առաջին իսկ օրերից ներգրավեցինք մասնագիտական մեծ խումբ, ովքեր մեզ հետ միասին զուգահեռաբար աշխատեցին մեր ռազմավարական փաստաթուղթը նախանշելու գործում եւ մենք միասին տարբեր միջազգային չափորոշիչներից ելնելով, տարբեր կարիքներ վերհանելով նախ վերհանեցինք այս 5 ռազմավարական ուղղությունները, որոնք նաև ֆիքսված են կանոնադրության մեջ, եւ նաև թե ինչպես պետք է ընտրենք, որ ոլորտներն են կարևոր, ոլորտներն են առաջնային եւ ինչ գործիքակազմ պետք է օգտագործենք այդ ոլորտների ուղղությամբ աշխատելիս։ Եվ այսօր մենք ունենք այդ փաստաթուղթը, որով առաջնորդվում ենք։ Հիմա նաև մշակում ենք արդեն մեկ աստիճան ներքև փաստաթուղթը, թե ինչ չափորոշիչներով պետք է ընտրենք նաև ծրագրերը եւ մասնագետներին։ Եվ գիտեք, շատ հետաքրքիր էր, մենք ունեինք անցած տարի, երբ որ նոր գրանցվեց հիմնադրամը, երկու ուղղություն, կամ սպասել, որ այս ամբողջ գործընթացը ավարտվին, հասցվի եւ ճշգրիտ, այսինքն 100% ճշգրտությամբ մեր գործունեությունը սկսվել եւ երկրորդ ուղին, որը մենք ընտրեցինք, սկսել գործունեությունը, այո, կարող է առաջին ծրագրերը 100% մեր ռազմավարական ուղղություններին չեն հարում, այլ 90%-ով են հարում, բայց դա ճիշտ ուղին էր, եւ մենք չսխալվեցինք եւ այսօր այն ծրագրերը, որոնք իրականացրել եւ ավարտին է հասցրել եւ այն ծրագրերը, որոնք իրականացման փուլում են, կարծում եմ մեծ հանրայնացում ունեն մեր հասարակության մեջ եւ առանց ավելորդ համեստության կասեմ, բոլորը կարեւոր են եւ արդեն սիրվում են մեր հասարակության կողմից։ Նշեցիք, որ մասնագետները գալիս են այստեղ 5 տարի ժամկետով, այսինքն նրանց հետ պայմանագիր է կնքվում, որ նրանք այսպես ասած պարտավորվում են, 5 տարի մնալ Հայաստանում, գործել Հայաստանում, բայց ինչպես եք փորձում համոզել նրանց, որ Հայաստանը նախային վայրն է, որ նրանք կարող են գալ 5 տարի, որովհետև 5 տարին այնքան էլ կարճ
ժամանակահատված չէ ինչ որ այլ երկիր տեղափոխվելու եւ այնտեղ ապրելու համար։ Ինչպես է ստացվում այս համագործակցությունը եւ հավաձայնությունը։ Հա, ինչպես նշեցի, այս պայն համոզելու գործընթացը մեր գործընկերների մոտ է, այսինքն իրենք են գտնում իրենց կարիքներին համապատասխան միջազգային լավագույն որակավորում ունեցող մասնագետների։ Ինչպես բերեցի օրինակ, սպորտի ոլորտում մենք չենք կարող լավագույնս գնահատել, թե ինչ մասնագետի կարիք կա կամ որ մասնագետն է լավագույնս։ Այսինքն համապատասխանաբար դիմացի կողմը այդ գնահատականը տալիս է, առաջնային հարցազրույցների, փորձաշրջանի փուլեր անցկացնում է եւ նոր գալիս է դա արդեն մեր դաշտում է այդ մասնագետներին տալ մրցունակ աշխատավարձ, որպեսզի իրենք եւ մրցունակ շուկա եւ մենք համարում ենք որ Հայաստանը դա մրցունակ շուկա է փոքր երկիր լինելով եթե իրենց երկրներում իրենք կլինեն 1000-ից մեկը մեր երկրում իրենք կլինեն լավագույններից մեկը եւ դա ավելի մեծ մասնագիտական հնարավորություն է տալիս արարելու ստեղծագործելու իրենց պրոֆեսիոնալիզմը ցուցադրելու եւ լավագույն արդյունքները գրանցելու համար կարծում եմ նաեւ մեր երկրի տարբեր ցուցանիշները որ մենք ունենք այ անցած օրը նայում էի որ երջանկության ինդեքսով Հայաստանը 58 երկրների շրջանում 4-րդ տեղն է զբաղեցնում եւ այլն երեխաների անվտանգության առումով մենք ամբողջ աշխարհում բարձր դիրք ենք զբաղեցնում եւ այլն այսպիսի բաներ կան որոնք Հայաստանը մրցունակ են սարքում եւ մենք պետք է դրանց վրա մեր շեշտը դնենք մեր երկիրը նաեւ դրսում ճանաչելիությունը բարձրացնելու գործում, որը նաև մեզ համար եւս ռազմավարական ուղղություն է, մենք նաև Հայաստանից դուրս իրականացնում եւ հետագայում ավելի մեծ մասշտաբով կիրականացնենք տարբեր ծրագրեր, որոնք մեր երկիրը լավագույնս կներկայացնեն աշխարհում եւ կնպաստեն Հայաստանի Հանրապետության հանրահռչակմանը։ Այո, ինչպես դուք նշեցիք եւ ինչպես նաեւ ես երբ կարդում էի հիմնադրամի ծրագրերի եւ նպատակների մասին, տեսա որ նպատակներից մեկն է խթանել Հայաստանի ճանաչելիությունը եւ բարելավել Հայաստանի միջազգային ընկալումն ու բրենդավորումը։ Ինչ ասել է սա։ Գիտեք, բրենդավորումը ոչ այնքան տուրիստական կամ, չգիտեմ, նոր ներդրումներ ներգրավելու առումով, որոնք էլի կան երկրում գործող տարբեր կառույցներ, որոնք դրանով են զբաղվում, մեր գլխավոր թիրախը, ինչպես նշեցի, մարդիկ են, մասնագետներ են, այսինքն անհատներ, ովքեր Հայաստանը իրենց աչքով կդառնա գրավիչ երկիր, տեղափոխվելով եւ մեր երկրում ապրել աշխատելով։ Իսկ տեղափոխվել մենք դիտարկում ենք, որ մարդը երբ տեղափոխվում է մի տեղ ապրելու երկարաժամկետ բնակության, ենթադրաբար ինքը տեղափոխվում է ոչ մենակ ընտանիքով, այսինքն այդ մարդու ազդեցությունը մեր երկրում դրական ազդեցությունը, որը ինքը բերում է իր հետ, իր կենցաղի, իր մշակույթի, եթե լավագույն մասնագետ է, այսինքն լավագույն կրթություն ստացած եւ այդ իր գիտելիքներով, իր ավանդույթներով գալիս է մեր երկիր, ինչպես եթե թույլ կտակ կպատմեմ մեր անգամ անվան պատմությունը, որ շատ սերտ պատահականորեն բարձեցինք, որ կապված է մեր առաքելության հետ, երբ պահներ ընտրելու անվանումը ես առաջարկեցի Կերոն դնելը հիմնադրամի անվանումը, որը նշանակում է լույս, ջահ, կրակ եւ երբ արդեն տարբերանշանը գույներն էին պարզ, որը միջած գույները որթան կարմիրի մի երանգն է եւ ոսկե գույնն էլ մեր մատենագրերում օգտագործված եւ այլն, այստեղ մեծ փիլիսոփայություն կա այդտեղ չխորանա եւ երբ ընկերներից մեկին ուղարկեցի, ինքը արդարացիորեն շատերը չգիտեն Կերոն բառը, որը ցավոք Սևակը, Չարենցը շատ հաճախ օգտագործում են իրենց բանաստեղծությունների մեջ, ընկերներիցս մեկը, մոտ ընկերներիցս մեկը ասեց Ինչ է նշանակում Կերոն, ուղղակի պարզապես բառը հակառակ եք գրել եւ ես կարդացի բառը հակառակ, ապշեցի, ուղղակի անջատել եմ հեռախոսը եւ զանգել եմ մեր թիմին, այդ ժամանակ շատ փոքր թիմ ունեինք եւ ասացի խնդրում եմ կարդացեք հակառակ ինչ է նշանակում եւ նորեք։ Իսկ նորեք, ինչպես գիտեք, դա սովետական իշխանությունների տարիներին մեծ հայրենադարձության ալիք բարձացավ եւ 40-ականներին մեծ թվով հայրենադարձներ մոտ 150,000 մարդ վերադարձավ երկաթե վարակուրը մի պահ կարծես բարձացավ եւ մեծ թվով հայրենադարձներ վերադարձան մեր հայրենիք բերելով իրենց հետ նոր մշակույթ ստեղծելով նոր միջավայր սկսած սուրճ խմելու ավանդույթից դերձակներ եկան, խոհանոցային նոր մշակույթ եկավ մեր երկիր եւ այլն լուրջ մասնագետներ տեղափոխվեցին մեր երկիր եւ մենք հավատացած ենք, որ մարդկանց ուժով հնարավոր է մեր երկրում փոխել միջավայր։
Եվ դուք ակնկալում եք, որ 5 տարի Հայաստանում ապրելուց հետո նրանք միգուցե փոխեն իրենց միտքը հետ վերադառնալու հետ կապված եւ շարունակեն մնալ Հայաստանում։ Այո, 5 տարին դա արդեն որոշ սովորույթ է, որ մարդու հետ ձևավորվում է եւ կապվածություն է առաջացնում։ Անկամ եթե չմնան, չնայած վստահ ենք, որ շատերը նաև կդիտարկեն Հայաստանը որպես մշտական բնակության վայր, բայց այդ փոփոխությունը, որ նրանք կբերեն երկարաժամկետ մեր երկրում ապրելով, որովհետև երբ որ դու միտեղ ես կարճաժամկետ, չգիտեմ, 1 ամսով, 6 ամսով, անգամ 1 տարով գործունեություն ծավալում, դու այդ վայրի հետ կապվածություն, ջերմություն այդքան ձեռք չես բերում, ինչքան ընկալում ես այդ վայրը որպես աշխատավայր։ Իսկ երբ որ դու երկարաժամկետ ես գիտես, որ դու երկարաժամկետ ապրելու ես այդտեղ սկսում է քեզ մոտ նաև տվյալ վայրի հետ կապված արդեն հարցեր։ Իսկ ինչպես է այդտեղ առողջապահական համակարգը, իսկ ինչպես է այդտեղ կրթական համակարգը, իսկ իմ երեխաները կամ իմ ծնողները ազատ ժամանակ ինչով են զբաղվելու հանգստյան օրերին, եւ այդտեղից էլ այդ մարդկանց մեջ էլ կառաջանա նախանձախնդրություն եւ պարտավորություն մեր երկրում մյուս հարցերով նույնպես մեզ համար ռազմավարական խնդիրներով նույնպես զբաղվել։ Եվ հիմա երբ ամփոփում եք այս ամբողջ ժամանակահատվածում իրականացված ծրագրերը հիմնադրամի կողմից, ինչ արդյունքներ եք գրանցել, որոնք իսկապես նպաստել են այս ոլորտների զարգացմանը եւ ինչ որ չափով նաեւ բարենպաստ միջավայր են ստեղծել այստեղ եկողների եւ նաեւ այստեղ ապրողների համար։ Իրականում 1 տարվա ընթացքում դա մեր գնահատականը չի ինքներս մեզ, այլ նաև իսկապես բոլորն են եւ մեր գործընկերները եւ մասնագետները, ովքեր աշխատում են այս ոլորտներում, 1 տարվա ընթացքում մենք մեր ուժերից վեր աշխատանք ենք իրականացնել, ունենալով փոքր թիմ, բայց խիստ մասնագիտացված թիմ, մենք կարողացել ենք բազում ծրագրեր իրականացնել։ Այդ ամենավերջին ծրագրի մասին սիրով կարող եմ նշել, մենք Երևանում մոտ օրերս բացեցինք մանկական խաղահրապարակ, որը եզակի է մեր երկրում եւ իր չափերով եւ իր հանրային բնույթ ունենալով, այսինքն սա բոլորովին անվճար խաղահրապարակ է, որը կառուցված է միջազգային ստանդարտներով, բերված խաղասարքերով, լավագույն աշխարհում այսօր գործող եղած լավագույն մանկական խաղասարքեր սարքող ընկերությունների կողմից բերված խաղասարքեր են։ Մեկ խաղասարքը, որը իր ամբողջ տարածքով 23 մետր է միայն զբաղացնում, այդ խաղասարքը հատուկ Հայաստանի համար է կառուցված եւ միտքնել բոլոր խաղահրապարակները մենք 3-ն ենք կառուցելու մինչև տարեվերջ, բոլորն էլ ունեն հայկականության որոշ նշան, այս խաղահրապարակը, որ արդեն բացվեց, այստեղ կարմրախայտն է գերիշխող էլեմենտը եւ 23 մետր միայն ձուկը իր ցանցերով է զբաղացնում, որի վրա հնարավորություն ունեն երեխաները վրա մագլցել, մեջը խաղեր անել, տակը շուրջ բոլորը եւ մենք հպարտությամբ ասում ենք, որ սա նվեր է անկախության տոնին մեր քաղաքին, Հայաստանի անկախ հանրապետությանը եւ նաև նշեմ, որ երկար մտածելուց եւ բանակցություններից հետ մեր քաղաքային իշխանությունների հետ մենք հասկացանք, որ նաև պահպանության հարցը խաղահրապարակի մենք պետք է վերցնենք հետագա մաքրության եւ պահպանության հարցը պետք է վերցնենք մեր հովանու ներքո, որպիսի այն ոչ թե այսօր բացենք եւ 1 ամիս հետո այնտեղ ծնողները չկարողանան երեխաներին տանել տարբեր պատճառներով եւ վտանգավոր եւ աղտոտ վիճակում գտնվելու պատճառով, այնպես որ մենք ցանկացած ծրագիր, եթե վերցնում ենք մեծ պատասխանատվությամբ եւ մինչեւ վերջ հասցնելու տեսլականով։ Իսկ ինչ ֆինանսական միջոցներով եք իրականացնում այս ծրագրերը եւ հետաքրքիր է Սփյուռքից ինչ որ նվիրատուներ կան։ Շնորհակալ եմ հարցի համար, սա շատ կարևոր հարց է մեզ համար, որովհետև այո, մենք ունենք հիմնադիր, ում հետ միասին հիմնադրեցինք Երոն հիմնադրամը եւ առանց իր աջակցության հիմնադրամը չէր կարող լինել, սակայն մեր հիմնադրի հետ միասին մենք հասկանում ենք, որ այս մասշտաբի գործեր անելու, այսպիսի մեծ տեսլականով ծրագրեր իրականացնելը միայն հնարավոր չէ մեր հիմնադրի ուժերով եւ սխալ է։ Մենք գտնում ենք, որ մենք այլևս ցույց ենք տվել մեր որակը, մեր տեսլականը, մեր առաքելությունը եւ կարծում ենք, որ հանրությունը պետք է, եթե կիսում է մեր արժեքները, եթե հավատում է մեր տեսլականին եւ մեր որակը տեսնում է, մաս կազմի այս ամեն ինչին, որտեվ երբ որ մարդ
իր ներդրումը չունի, նա այդքան էլ հոգացությամբ չի վերաբերվում այս ամենին, ինչ որ ստեղծվում է։ Այդ իսկ տեսլականով մենք մի քանի ամիս առաջ արդեն սկսել ենք դրամահավաք նաև գործունեություն հիմնադրամի կողմից, եւ ես ուրախությամբ կարող եմ նշել, որ եւ մեծ թվով անհատներ եւ տարբեր կազմակերպություններ միանում են մեր ծրագրերին, որը ինձ համար մեծ ոգեշնչում է եւ ես հավատում եմ, որ մենք բոլորս միասին կկարողանանք Կերոն հիմնադրամի առաքելությունը կյանքի կոչել, որն է, ինչպես նշում եմ եւ միշտ կնշեմ, մեր երկրում փոխել միջավայր, մեր երկրին բերել հանրաճանաչություն աշխարհում իր որակով, իր ստանդարտներով, իր ծրագրերի իրականացած արժեքով։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ես զրուցում էի Կերոն զարգացման հիմնադրամի գործադիր տնօրեն Վանանե Արարքցյանի հետ։ Կհանդիպենք։